Ամեն տարի Հիմա նախագիծ 6 տարի առաջ է։ Այս տարի նախագիծ ենք անում, մյուս գարունը Ամեն տարի ասում են, 30 տարի մեկ է գիծ են, ձայնը լսում եք, որ ամեն տարի Ամեն տարի ասում են, հələ մի օր հաջորդ տարի, բայց էդի չի լինում։ Չկա։ Վարչապետ, իրենց հիմա իրանք գյուղում զրոյից մանկապարտեզ են կառուցում։ Ժորժ ջան, գյուղում մանկապարտեզ է սարքում, ճիշտ է։ Ճանապարհը 27 թվին կսարքվի։ 27 թվ։ Ա, դե լավ է, 25, 26, 27, ինչքան կարելի է ժողովրդի խաբել, պարոն Փաշինյան։ Ինչ կարելի է։ Ոնո, մի Ինչ կարելի է, մեր ճանապարհը սարքեն, մեր մեքենաները գնան։ Այսքան ճանապարհ է սարքում, բոլորը, մի րոպե, բոլորը միանգամից չեն կարող, հերթով կարանք սարքենք, հերթով։ Էլի հերթով Ինչքան սարքում, բնակչություն սարքում, կա։ բայց մենք ինչքան սպասենք, որ սարքեն։ Եղբայր, գյուղում մանկապարտեզ ենք, չէ՞ սարքում։ Աբրիկ, շնորհակալ ենք, սիրում ենք, Մանկապարտեզը երբ շահագործման ճանապարհն է սարքել։ Այս տարի շահագործման կանցին, մինչև հունիս անցին։ Զրոյից նոր մանկապարտեզ։ Ահա, ճանապարհը կսարքվի։ Մեզի խոսք են տվել 26 թվին մեր ճանապարհը սարքեն։ Հիմա ասում են ճանապարհը ինչ որ կա, ծրագիրը հանել են միջից։ Իմ պատասխանատվությամբ 27 թվին կսարքվի։ Հեսա, այս խնդրում եմ, ներողություն եմ խնդրում, Առաջ ներողություն խնդրում։ Ներողություն եմ խնդրում, այսքան դիմացել եք, մի տարի էլ դիմացեք, խնդրում եմ ձեզ։ Պարոն Գնացեք։ Փաշինյան, մի բան, բա որ դու չընդունվար, ով պետք է սարքի։ Քվեարկեք, ընտրվեք։ Քվեարկում է, այո։ Ոլի գաղտերը, Լսեք, լսեք։ ոլի գաղտերը, Եթե ես չընտրվամ, ինչ եք ինձ կանգնեցրել։ Ով որ պիտի ընտրվի, նրան կանգնեցրեք։ Գնացեք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։